Պետություն եկեղեցի հարաբերություններին առնչվող հարցերով զբաղվելու համար ստեղծվել է աշխատանքային խումբ, որի առաջին նիստը այսօր էր։ Կաթողիկոսը հրավիրված էր կառավարություն, Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ հարկային հարաբերություններին։ Դեռ 2007-ին ընդունվել է օրենք, որը այլ արտոնությունների հետ եկեղեցուն ազատել է նաև հարկերից։ Այստեղ Փաշինյանը խնդիր է տեսնում։ Կա խնդիր անշարժ գույքի հետ կապված, գույքահարկի հետ կապված, եւ մենք պետք է հասկանանք, թե այստեղ ինչ մոտեցում ունենք եւ արդյոք հայ առաքելական եկեղեցում պատկանող գույքը այս առումով միասեռ է, միատար է, թե այնտեղ կան տարբեր սեգմենտներ եւ արդյոք մենք այդ սեգմենտների վերաբերյալ պետք է տարբերակված մոտեցում ցուցաբերենք, թե ընդհանուր մոտեցում ցուցաբերենք։ Այսօր դատարանը սկսել է քննել Ռոբերտ Քոչարյանի գույքի վրա դրված կալանքի գործը։ Փաստաբանները պահանջում են ոչ իրավաչափ ճանաչել Քոչարյանի առանձնատան և մյուս գույքերի վրա կալանք դնելու որոշումը։ Կողմերը լրացուցիչ փաստաթղթեր են ներկայացրել դատարան, դրանց ծանոթանալու նպատակով դատական նիստը հետաձգվել է։ Բացի այս գույքային կալանքից, արգելանք էր դրված նաև Ռոբերտ Քոչարյանի կենսաթոշակի հաշվեհամարի վրա, որը սակայն մարդու իրավունքների պաշտպանի պահանջով հանվել էր։ Չենք խնդրել դատարանին պարտավորեցնել որոշակի գործողություն կատարելու կամ որոշելու գույքի կալանքը պետք է մնան, թե ոչ, մենք խնդրում ենք նախաքննության փուլում քննիչի դատախազի գործողությունների ոչ իրավաչափ ճանաչումը եւ դրանով Ռոբերտ Քոչարյանի իրավունքների խախտման ճանաչումը։ Երևանում առավոտից փակ էր Կորյուն Աբովյան խաչմերուկը, տաքսիստները մեքենաները շարել էին մայթից մայթ բողոքելով մեծ ստուգանքներից։ Այդ տեղում կայանելու համար նշան չկա, բայց ըստ նրանց խոստում է եղել, որ շուտով կլինի։ Ամեն այսօր գային գալիս է մեզ ակտագրում, ուզում է իջացնել ստուգանային հրապարակ։ Այսօր էլ մոտիկանում է, զանգում է պարոն Կոստանյանին, բարձրից մեկ, ասում է պարոն Կոստանյան, սենց էլի քի ձեր խոսքի դեր չեք կանգնում, ասում է լավ շատ ես լեզվի տալու ու անջատում ան հեռախոսը։ Ու հիմա ասում է այդ ակտերը կբեկանվի, միջև այսօր այդ ակտերը բազայում կա ու գործընթացով էթում է, կարա այդ հարկադիր ու մարկած վրա կալանքներ դրվի։ Այսինքն իրանք իրանց խոստումը չեն կատարել։ Տաքսիստների բողոքը տեղ հասավ, կայանումը թույլատրող նշանը տեղադրեցին, փողոցը բացվեց։ Արսեն Թորոսյանը, որը ըստ մամուլի Դավիթ Սանասարյանի դեմ ցուցմունք տված պաշտոնյաներից մեկն է, այսօր հերքեց այդ լուրը, ասաց, ոչ թե ցուցմունք է տվել, այլ տեղեկություն, իսկ Սանասարյանի հետ հիմա էլ է մտերիմ, բայց Պլատոնից առավել նախընտրում է ճշմարտությունը։ Պլատոնը իմ ընկերն է, բայց ճշմարտությունը ավելի թանկ է, սկզբունքով եմ առաջնորդվում, չունեմ որպես Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար որևէ ընկեր, բարեկամ, հարազատ։ Իդեպ մտերիմ եք եղել պարոն Սանասարյան։ Հիմա էլ եմ մտերիմ։ Շփվել եք այս պատմությունից հետո, մեղադրությունից հետո պարոն Սանասարյան։ Ազգային ժողովի նախագահը գրություն է ուղարկել Գագիկ Ծառուկյանին, դրա տեքստն էլ հրապարակել է Facebook-յան իր էջում։ Դուք առնվազն պետք է սպառիչ հրապարակային պարզաբանումներ ներկայացնեք խնդրի վերաբերյալ, գրել է Միրզոյանը։ Իսկ խնդիրը Ծառուկյանի բիզնեսներն են ու մանդատը, որոնք ըստ օրենքի չեն կարող միաժամանակ պատկանել մեկ մարդու։ Իդեպ այս խնդրով իշխող թիմում կարծես տարակարծություն կա։ Ժամանակին Նիկոլ Փաշինյանը պաշտպանելով իր թեզը, որ Հայաստանում այլևս օլիգարխներ չկան, Ծառուկյանի մասին ասել էր. Նա օլիգարխ չէ, այլ խոշոր սեփականատեր։ Երեկուշ երեկոյան Էդմոն Մարությանը մտավ Facebook-յան ուղիղ եթեր, նեղ սրտած Նիկոլ Փաշինյանից, որ իրենց նախագծին որակումներ էր տվել։ ԼՀԿ-ն կառավարությանը առաջարկել էր գաղտնազերծել բարձրաստիճան պաշտոնյաներից ախսերը, վարչապետը հեգնանքով էր արձագանքել։ Այսինքն հարաբերության բարձրաստիճան պաշտոնյաների գրաֆիկները նախապես ինտերնետում դնել, մարշուտները գծել, գրել, թե ինձ զենքերով են զինված անվտանգության ծառայողները, քանի անվտանգության ծառայող է ուղեկցում, նրանցից ով է ամենալավ կրակում, ամենավատը ով է կրակում, և կից խորհրդատվություն, թե ոնց է ավելի հարմար տերորիստական ակտ իրականացնել տվյալ պետական բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ։ Նիկոլ ջան, գնացել ես այդտեղ, որ բան ես, տեղեկություններ տարածես, որը իրականության չի համապատասխանում։ Մարությանը նշեց, որ ընդամենը փորձել են վերականգնել օրենքի նախկին կարգավորումները, և նույն Նիկոլ Փաշինյանը 2014-ին դեմ է եղել այդ ծախսերը չհրապարակելու իշխանության նախաձեռնությանը, իսկ այսօր պաշտպանում է Սերժ Սարգսյանի հաստատած օրենքը։ Սերժ Սարգսյանի կոչումից եք նեղանում, որ ասում եք կոչումը հակել եք։ Այս օրենքի ներժումից հետո պարզվեց գալստուկն էլ եք կապել։ Կոչումը չէ, գալստուկն է արդեն կապել եք։
Վերջին շրջանում Արցախա-ադրբեջանական շփման գծի տարբեր հատվածներում նկատվում է հակառակորդի ակտիվացում, կատարվում են ինժեներամրաշինական մեծածավալ աշխատանքներ, պարբերաբար խախտվում է հրադադարի ռեժիմը, հայտնում են Արցախի պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանցի դիպուկահարները բոլորովին վերջերս կրակել են հայկական զորամասերից մեկի հացի ավտոմեքենայի ուղությամբ, վնասելով թափքը, իսկ միայն մայիսի 2-ի լույս 3-ի գիշերը բանակի հյուսիսարևելյան մարտական դիրքերի ուղությամբ խոշոր տրամաչափի դիպուկահար զինատեսակների գնդացիրներից ու ինքնաձիգներից արձակվել է շուրջ 330 գրակոց։ Արցախի պաշտպանության բանակի Տիգրանակերտ զորավարժանում տանկային ստորաբաժանման ներգրավմամբ այսօր անցկացվել է զորավարժություն։ Ըստ սցենարի հակառակորդը մխրճվել է կրակային բնագից։ Հայկական ուժերը կարողացել են ջախջախել գրոհայիններին, ցուցաբերելով գերազան ծարագություն և մարտական վարպետության բարձր մակարդակ։ Դոլարի փոխարժեքը երկար անգումից հետո այսօր աճել է, փոխարժեքը կազմել է 480 դրամ, եվրոն 536 դրամ է, բրիտանական ֆունտը 624, ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7.35 դրամ։ Շաբաթօրը և կիրակի գիշեր Հայաստանի ամբողջ տարածքում սպասվում են անձրևներ և ամպրոպ, տեղ-տեղ ինտենսիվ, հնարավոր է կարկուտ։ Օդի ջերմաստիճանը մայիսի 4-ից 3-ը կնվազի 5-ից 6 աստիճանով, իսկ մայիսի 5-ին նորից կբարձրանա։ Երևանում շաբաթօրը և կիրակի գիշեր սպասվում են հորդառատ անձրևներ և ամպրոպ, որոնք կուղեկցվեն քամու ուժգնացմամբ։ Առաջիկա գիշեր մայրաքաղաքում կլինի 9-ից 11, վաղը ցերեկը 15-ից 17 աստիճան տաքություն։